Սասնած ռերին օժանդակելու մեջ մեղադրվող Կարո Եղնուկյանը բերվում է նիստերի դահլիճ։ Միջդեռ նա դեռ երկու նիստ առաջ էր հայտարարել, որ չի ցանկանում մասնակցել դատավարությանը։ Ես հրաժարվում եմ դանդաղ մահվան ուղուց։ Հիմա դուք որ գնում եք մեկու սարան, ձեր ճնշումը նորմալ է լինում։ Ճնշումը տալ գրանցված է մեկու սարանում, մի ժամվա ընթացքում ստուգում են, իշխում է 120-80 կամ 130-ով ինչ։ Նա համաձայն է, որ առանց իր ներկայության դատավարությունը շարունակվի։ Քանի որ մոտակա 3-ից 5 տարվա ընթացքում իմ հարցի հետ կապված որևից է մի բան չի քննարկվելու այս դատարանում, նույնիսկ իմ հաստավանների ներկայությունը այստեղ անիմաստ է։ Պաշտպաններից Գրիշա Բալասանյանը ընդգծում է Կարո Եղնուկյանի մասնակցությունը հավասարազոր է խոշտանգման։ Ակնհայտ մարդու վիճակը վատանում է հենց պետական նիստերի դահլիճում, հետևաբար պետք է հարգենք իր իրավունքը։ Արաղ Արագյոզյանն էլ առաջարկեց Կարո Եղնուկյանի նկատմամբ վերացնել կալանքը որպես խափանման միջոց։ Ինչ մնում է դատանի այն մտավախությանը, որ կդիմի փախուստի կամ կխոչընդոտի, եթե նմանատիպ քայլ լինի, կարող եք ինձ կալանավորել նրա փոխարեն։ Լսելով կողմերին, դատավորը ընդառաջեց Եղնուկյանին. Խնդրում եմ տղաներ, ուղեկցեք ներքև, և եթե այս պահին ընդհանրապես։ Ուրեմն հաջորդ շաբաթ ու ուստի ընդհանրապես կատարվի։ Ձեզ այս պահին ազատում եմ, թող հնարավորություն կա, եթե շտաբօգնության համապատասխան բրիգադայի կողմից համապատասխան փաստաթղթեր կներկայացվի վերջնականապես, նոր կորի, ես այս պահին վերջնականապես չեմ կարող ձեզ ազատել դատական նիստի, քանի որ կլինեն դեպքեր, որ ձեր իրավունքների հետ առնչվում են, հրավիրենք ձեր իրավունքների հետ կապված հարցերը պարզաբանելու համար։ Կարո Եղնուկյանի հեռանալուց հետո պաշտպաններից Գրիշա Բալասանյանը ինքնաբացարկի միջնորդություն ներկայացրեց Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատանի դատավոր Արտուշ Գաբրելյանին։ Դրա համար հիմք է հանդիսացել այն, որ դատավորը հարցազրույց է տվել լրատվամիջոցներից մեկին, նիստերի չկայանալու մեջ մեղադրելով փաստաբաններին։ Իմ պրակտիկայում չեմ հիշում որևէ դեպք, երբ գործը քննող դատավորը դեռ չավարտված գործի վերաբերյալ հրապարակային կարծիք հայտնի, հարցազրույցներ տա, զանգվածային լրատվության միջոցներին կամ որևէ այլ կերպ արտահայտի իր դիրքորոշումը։ Դատավորի դիրքորոշումը պետք է արտահայտվի միմիայն արդեն կայացված կամ կայացվելիք դատական ակտով։ Սասնած ռերի անդամ Աշոտ Պետրոսյանն էլ անդրադառնալով դատավորի հարցազրույցին նշեց. Ապստամբ դատավոր ունենք, ապստամբում է փաստաբանների դիրքը։ Պետրոսյան, ես քեզ չեմ ասել, առանց իմ թույլտվության չխոսք։ Կներեք։ Դե վերջ, ուրեմն վերջ։ Խորհրդակցական սենյակից վերադառնալուց հետո դատավոր Արտուշ Գաբրելյանը մերժեց ինքնաբացարկի միջնորդությունը։ Նմանատիպ միջնորդություն ներկայացրեցին նաև պաշտպաններ Արաղ Արագյոզյանը և Մուշեղ Շուշանյանը, դրանք ևս մերժվեցին։